ելույթ ունենալ ոսկի կան վստահությունը հանրության վստահությունը բարձրացնելու նպատակով կանանկարապետյանի նշանակումը մարդ որ գործունյա է հետևողական սկզբունքային և ամեն ինչ անելու է իր սկզբունքները կյանքում իրագործելու համար կստացվի ես համոզված եմ ամեն ինչով մենք բոլոր նրանք, ովքեր շահագործել են հայրենիքն ավելի զորեղ, ավելի արդյունավետ գործող, ավելի հզոր տեսնելով, ունենք պետք է օգնենք մեր կառավարությանը ավելի արդյունավետ աշխատանքին աջակցելու համար։ Իսկ այն ուժերը, որ փորձեն խաթարել, ոչ թե կոնստրուկտիվ առողջ քննադատության մասին խոսքը, ուղղակի, այսպես ասած, վնասել գործունեությունը պիտի նրանք հակառակորդեն, որովհետև խնդիրը դրված է ավելի արդյունավետ զարգացում, թռիչքային զարգացում, որովհետև մենք այլևս հապաղելու, սպասելու ժամանակ չունենք։ Կարելի ապատրաստվել բոլորիս ապացուց, որ սկսում ենք մի նոր ժամանակահատված, որտեղ մեր ներքին պետք է ավելի արդյունավետ գործի և զորեղանալ։ Սա փաստ է։ Սա քայլերից մեկն է, որ նպատակում է այդ ծրագիրը, այդ միշապատում կան 10 օրում ապսուրդ է, բայց ինչ-որ ժամանակահատված հետո, ասենք մի քանի ամսվա ընթացքում մենք համոզված են, որ քայլեր կմնեն, անսպասելի թռիչքային քայլեր կմնեն, որը կնպաստի և հավատի վերականգնմանը, հույսի հավատի վերականգնմանը և տնտեսության մեջ մենք կզգանք